Հայգատոյգե Մեսրոբյան Պարսակույն վարժարանի դեեգատ վագան ուսումնասիրական աշագերդական խմպագին գազմագերբությամբ վարժարանի Ֆարաջյան լսարանի մեջ դե ունեցավ մեծակույն երկիզապան Հագոբ Բարոնյանի նվիրված հանդիսությունը, որում բացման խոսքը գադարեց Դեսիլ Քեշիշյան, որ խոսեցավ Բարոնյանի երկիզական կորձերուն կարևորության մասին։ Ապա վարժարանի ավարտական դասարանի աշագերդուհիներեն Լորի Եթերյան ներկայացուց Բարոնյանի կորձերու մեջ նշված հորի պարքերուն երկիզապանին քրական հատկանիշներուն, ինչպես նաև անոր գոմե արձարձված և լուսարձագիտագարնված երևույթներու մասին տասախոսությումը։ Ներկաները աբացիդեցին Բարոնյանի կորձերեն երեք տեսարաններ է պաղգացած ժաբավեմը, որ պեմատրված էր Վասկեն Մուղալյանի գոմե։ Իսկ հեղարվեստական հայդակրին մասնակցեցան Նարեկ Չերչյան, Գասյա Էջիդյան և Լորի Մոմջյան։ Հանդիսության ավարտին խոսք առավ դնորեն Գրեգոր Կալուստ, որ տրվադիկով խոսեցավ ծերնարգին մասին և գենսական համարեց, որ աշակերտները պետք է կաչապար բահբանեն հայկական արժեքները։